Media Caucasus ռազմավարական գործընկերների համաժողով 2025-ն է։ Կոնֆերանսին ներկա են Չինաստանի, Իտալիայի, Վրաստանի մեդիա ընկերության գործընկերները, տարբեր խոշոր կազմակերպությունների ներկայացուցիչներ, կառուցապատողներ, նախագծողներ, դիզայներներ, ճարտարապետներ։ Մեր գործընկերներին ողջունենք։ Ավելի քան 10 տարի Մեդիան իր գործունեությունն է ծավալում Հայաստանում։ Ընկերությունը չինական, իտալական ընկերությունների հետ համագործակցելով առաջարկում է օդորակիչներ, ջեռուցման, հովացման տարբեր համակարգեր։ Մեդիայի նոր հեռակառավարմամբ համակարգը արդեն Հայաստանում է։ Բջջային հավելվածների միջոցով աշխարհի տարբեր կետերից հնարավոր է սմարթֆոններով կառավարել ջեռուցման, հովացման համակարգերը։ 2025 թվականը սկսում ենք նոր ինովացիոն համակարգերով, որը ներկայացնում է Media բրենդը։ Ունենք այնպիսի տարբերակներ, որոնցով մարդը կարողանում է այսօր իր տարածքը, իր հասարակական տարածքը, բնակելի տարածքը, բնակարանը կարողանում է ավելի նոր համակարգերով, ավելի հեշտ ավտոմատացված համակարգերով ջեռուցի, հովացնի եւ իհարկե ունենք Smart Home, որով կարողանում ենք կառավարել ամբողջ տան տարածքի համակարգերը, կապել իրար ամեն ինչը ու կարողանում է մարդ իր սմարթֆոնով կամ իր հեռախոսով կառավարել ամբողջ համակարգը։ Մեդիա ընկերության քաղաքականությունն է տարբեր ինժեներական համակարգեր ընդգրկել մեկ ընդհանուր համակարգի մեջ, ինչը ավելի դյուրին կդարձնի շահագործողի աշխատանքը։ Բարձր որակ եւ մատչելի գին Մեդիայի կարգախոսներից մեկն է։ Ընկերության արտադրած համակարգերը նաև էլեկտրախնայող են։ Ունենալով նաև կոմպակտ չափսեր, հաճախորդները կարող են շատ հանգիստ տեղադրել իրենց բնակարաններում, ունենալ լիարժեք ջեռուցման և հովացման համակարգեր։ Խելացի փականները իրանք ունեն մի քանի տարբերակներ ներս մտնելու, որը սկսում է մեխանիկական արդեն բոլորիս հայտնի բանալիից, գալիս է հետո էկրան, որը ձեռքի հպումով ակտիվանում է, իրա վրա հավաքում է կոդ, հետո իրանից հետո կա քարտ, քարտից հետո կա մատնահետք։ Մեդիայում ներդրված են բոլոր ինովացիոն տեխնոլոգիաները, էկոլոգիապես մաքուր են, խնայող եւ ընկերության արտադրանքը չի զիջում եվրոպական կամ ամերիկյան եւ ոչ մի բրենդի։ Նայիրի Մուրադյան, Զոհրաբ Քարամյան, Ժամը լրատվական։